Ես կարծում եմ, որ փորձ է արվում նաև լարվածության մի մասը Հայաստանից հանել տեղափոխել Արցախ։ Եվ դրա հետ կապված մենք տեսնում ենք, ուրեմն եղավ Հայաստանի կողմից դրամաշնորների հատկացում Արցախում դիտորդական առաքելություններ իրականացնող ՀԿ-ների համար, հա ինչը մեր պատմության մեջ առաջին անգամ էր, երբեք նման բան չի եղել, այսինքն երբեք Հայաստանը կասկածի տակ չի առել Արցախում եղած ընտրությունները, իսկ հիմա Հայաստանը փորձում է լծակներ օգտագործել այդտեղի ընտրությունները դիտարկելու համար, եղավ դրա հետ ուրեմն Facebook-ային կամ միգուցե նաև մամուլային, ես կամ ուշադիր չեմ եղել, Մենամարտ, ուրեմն Վիտալի Բալասանյանի, չէ, եւ Հայաստանի իշխանությունների միջև, այսինքն այնպեսպիսի զարգացումներ են գնում, որոնց որ ճակատագիրը դեռևս անհայտ է, որովհետև պարզ չի, թե մինչև ուր կգնան Հայաստանի իշխանությունները եւ մինչև ուր կդիմադրեն Արցախի իշխանությունները, կամ Արցախի ներկայացուցիչները, ասենք իշխանությունները։ Մենք ճշտով հարցը դուք նշեցիք, որ նպատակն է, որպեսզի Հայաստանի զարգացումը տեղափոխեն Արցախ։ Դրա հետևանքները ի՞նչ կարող են լինել, եթե նման բան տեղի ունենա։ Դե առաջնային հետևանքը, այն ինչով որ մտահոգ է Հայաստանի իշխանությունը, դա այն է, որ Հայաստանում լարվածությունը կթուլանա։ Հետո ինչ է լինելու, հա, ես այս ընթացքում մենք տեսել ենք, որ Հայաստանի իշխանությունները սովորաբար ռազմավարություն չեն ունենում, այսինքն հետո նրանց չի հետաքրքրում։